Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք պետեկամուտների կոմիտեի հարկ վճարողների ընթացիկ հսկողության հարկային տեսչություն վարչության պետի տեղակալ Արթուր Հակոբյանին։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք 2020 թվականի հունվար-մայիս ամիսներին պետական բյուջեի հարկային եկամուտների գծով մուտքերից եւ իրականացնող վերահսկողական միջոցառումներից։ Պարոն Հակոբյանը կներկայացնի մանրամասներ, որից հետո մենք հարցերով կշարունակենք, խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր ես կներկայացնեմ պետական բյուջեի հարկային եկամուտների գծով մուտքերը։ Նախ ուզում եմ սկզբում ներկայացնեմ 2020 թվականի առաջի եռամսյակի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկը, որը որ արդեն իսկ հրապարակվել է պետական եկամուտների կոմիտեի պաշտոնական կայքեջում։ Այսպիսով առաջի եռամսյակում խոշոր հարկ վճարողների կողմից վճարումները կազմում են շուրջ 245.6 միլիարդ դրամ, որը 24.6 միլիարդ դրամով կամ շուրջ 11%-ով ավել է 2019 թվականի առաջի եռամսյակի 1000 խոշորների վճարումներից։ Այստեղ ուզում եմ մի փաստ կարևորեմ, դա նա է, որ այս ներկայացված աճը տեղի ունեցել համաչափ, այսինքն նշված 24.6 միլիարդ դրամը ոչ թե հավաքագրվել է, վճարվել է առաջի եռյակի կամ առաջի 5 խոշոր հարկ վճարողների կողմից, այլ այն բաշխված է ամբողջ 1000 հարկ վճարողների մեջ։ Օրինակ 100-րդ դիրքը զբաղեցնող հարկ վճարողը այս տարի 13%-ով ավել հարկ է վճարել, քան նախորդ տարվա 100-րդ դիրքը զբաղեցնող բնականաբար մեկ այլ հարկ վճարող, եւ ստորին շեմը եւս 1000-րդ հարկ վճարողը շուրջ 10%-ով ավել հարկ է վճարել, քան անցած տարվա 1000-րդ տեղը զբաղեցնող մեկ այլ հարկ վճարող։ Ինչու եմ սա կարևորում, որովհետև սա է խոսում տնտեսական ակտիվության մասին տարբեր դիրքերի եւ տարբեր ոլորտների հարկ վճարողների ուղղությամբ։ Ապա կներկայացնեմ 2020 թվականի հունվար-մայիս ամիսների բոլոր հավաքագրումները պետական եկամուտների կողմից, այսպիսով հունվար-մայիս ամիսներին 2020 թվականի հավաքագրվել է շուրջ 583.6 միլիարդ դրամ։ Նշեմ, որ 2019 թվականի այս ցուցանիշը կազմում է 571 միլիարդ դրամ եւ այստեղ ուզում եմ նշեմ, որ հաշվի առնելով նույնիսկ ներկա իրավիճակը պայմանավորված կորոնավիրուսային համաճարակով, միևնույն է պետական եկամուտների կոմիտեի կողմից հավաքագրվել է առաջի 5 ամսվա ընթացքում նախորդ տարվա 2019-ի առաջի 5 ամսվա համեմատ շուրջ 2.2%-ով ավել կամ շուրջ 12.5 միլիարդ դրամով ավել գումար։ Եվ ուզում եմ նաև նշեմ, որ սա տեղի է ունեցել նույնիսկ այն պայմաններում, երբ հարկ վճարողներին եւ ֆիզիկական անձանց վերադարձվող գումարները եւս զգալիորեն աճել են։ Այստեղ խոսքը վերաբերվում է եկամտային հարկի գծով վերադարձներին, այսինքն հիպոթեկային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների չափով վերադարձվող եկամտային հարկին եւ տնտեսվարող սուբյեկտներին վերադարձվող ավելացված արժեքի հարկի դեբետային եւ ավելացված արժեքի հարկի զրոյական գործարքներից առաջացող փոխհատուցված գումարներին։ Այսպիսով 2020 թվականի 5 ամսվա ընթացքում տնտեսվարողներին հետ է վերադարձվել շուրջ 47.4 միլիարդ դրամ, որը որ 7 միլիարդով կամ 18%-ով ավել է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշից։ Եվ եկամտային հարկի գծով վերադարձվել է 5.2 միլիարդ դրամ, որը այստեղ 63%-ով շուրջ ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Ուզում եմ նաև նշեմ, որ ճիշտ է ես ներկայացնում եմ պետական եկամուտների կոմիտեի հարկ վճարողների ընթացիկ հսկողության վարչությունը,
բայց ուզում եմ նշեմ, որ այս եկամուտների հավաքագրումը ապահովվել է ոչ միայն մեր կողմից, այլ նաև մաքսային մարմինների կողմից, նաև սա տեղի ունեցել համալիր հարկային ստուգման վարչության աշխատանքների, ռիսկերի վերլուծության վարչության աշխատակիցների, օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների, ինչու՞ չէ նաև իրավաբանական վարչության աշխատակիցների ապրանքների գծով այս բոլոր կառուցվածքային ստորաբաժանումների աշխատանքների շնորհիվ, բայց անամենիվ ասեմ, որ նշված 2.2% աճը բավականին հեռու է մեր հիմնավորված ակնկալիքներից եւ սա իհարկե պայմանավորված է Հայաստանում տիրող կորոնավիրուսային համաճարակի հետ եւ մենք առանձին վերցրած հարկերի եւ առանձին ամիսներում ունենք նաեւ նվազումներ եւ կխոսեմ նաեւ որոշ հարկատեսակների նվազումներից եւ դրանց պատճառներից այսպիսով ավելացված արժեքի հարկի գծով ունենք նախորդ տարվա համեմատ նվազումներ խոսքը վերաբերվում է ապրիլ ամսվան շուրջ 16% եւ մայիս ամսվան շուրջ 24%-ով պակաս հավաքագրում ենք արձանագրել նախորդ տարվա համեմատ, բայց այս 16-24 նվազման տենդենսը չենք ակնկալում հունիս եւ հետագա ամիսներին, քանի որ ապրիլ ամիսը ամփոփում էր մայիս ամիսը ներողություն ամփոփում էր ապրիլ ամսվա տնտեսական գործունեությունը, իսկ ապրիլը մենք գիտենք, որ ամենաակտիվն էր տնտեսական գործունեության սահմանափակումների տեսանկյունից եւ մայիսին հիմնականում վերացվեցին սահմանափակումները, հունիսին ակնկալում ենք ավելի լավ պատկեր, քան մայիսն էր։ Եկամտային հարկի գծով եւս ունենք պակաս հավաքագրում, ես այդտեղ ուզում եմ նշեմ, որ դա բացի ներկա իրավիճակից Հայաստանի կապված է նաեւ 2020 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտած համահարթ 23% դրույքաչափից նախկինում սանդղակով 23, 28 եւ 36%-ի փոխարեն։ Այսպիսով մի քանի ցուցանիշ ապրիլ ամսվա հետ կապված ներկայացնեմ։ Ապրիլ ամսվա ընթացքում գրանցված աշխատողների թիվը կամ աշխատակիցների կրճատումները ավելի քան 12000-ն են եղել, ավելի քան 12000 աշխատատեղ է կրճատվել եւ ասեմ, որ շատ հարկ վճարողներ չեն ազատել իրենց աշխատակիցներին, բայց քանի որ ապրիլ ամսին տնտեսական գործունեության սահմանափակումների ակտիվ ամիսներ ամենա ստեղ բիզնեսը չաշխատելով ուղղակի աշխատավարձի վարձատրության միջոցներ չեն հաշվարկվել եւ եկամտային հարկի զրոյական նշված աշխատողների մոտ զրոյական հարկման բազա է կիրառվել նման աշխատակիցների նման դեպքերի թիվը ավելին է քան 74000-ը եւ սրա արդյունքում եկամտային հարկի գծով ապրիլ ամսին միայն աշխատավարձի մասով շուրջ 2.6 միլիարդ դրամի պակաս հավաքագրում ունենք մարտ ամսվա համեմատ։ Նաև շրջանառության հարկի գծով եւս արձանագրվել է որոշակի նվազում, նախ նշեմ, որ շրջանառության հարկի մասով կներկայացնեմ միայն 2020 թվականի առաջի եռամսյակի արդյունքները, քանի որ շրջանառության հարկի համար հաշվարկների ներկայացման եւ վճարման ժամանակահատվածը եռամսյակն է, իսկ երկրորդ եռամսյակը դեռևս ավարտված եւ ամփոփված չէ, այսպեսով առաջի եռամսյակում 7%-ի անկում ունենք նախորդ տարվա համեմատ եւ ուզում եմ այստեղ եւս նշել, որ այս անկումը կապված չէ միայն երկրում տիրող համակարգչարակի հետ, այլ կապված է նաեւ
2020 թվականից կիրառվող միկրոձեռնարկության համակարգով, որով սահմանված էր 24 միլիարդ մինչև 24 միլիարդ շրջանառություն ունեցող մինչև 24 միլիոն շրջանառություն ունեցող հարկ վճարողների համար հարկերի ազատում, ու բնականաբար որոշակի տարածքային եւ ոլորտային սահմանափակումներով։ Նշեմ նաև, որ այս համաճարակով պայմանավորված արտակարգ դրության ժամանակահատվածում մենք ոչ պակաս հետևողական ենք եղել, որպեսզի հարկ վճարողները իրենց եկամուտները, իրենց հարկման բազաները հայտարարեն ամբողջ ծավալով եւ դրա նկատմամբ ամենօրյա հսկողությունը իրականացրել ենք ավելի ակտիվ այս պայմաններում, կներկայացնեմ նաև որոշակի ընթացիկ հսկողությունների իրականացման վերաբերյալ տեղեկատվություն, այսպիսով արտակարգ դրության ժամանակահատվածում, այսինքն մարտ-ապրիլ ամիսների ընթացքում իրականացվել է թվով 3565 թեմատիկ ստուգումներ եւ ուսումնասիրություններ, կամերալ ուսումնասիրությունները սրանց մեջ չեն մտնում, եւ միայն ՀԴՄ կիրառման կանոնների ճշգրտության ստուգումների թիվը 2743-ն է եղել, որից արձանագրվել է 1739 խախտման դեպք։ Չգրանցված աշխատողների ստուգման դեպքերը 329 են, որոնց արդյունքում արձանագրվել է շուրջ 406 չգրանցված աշխատողի հայտնաբերման դեպք։ Միայն ապրիլ ամսվա ընթացքում, որը որ ինչպես նշեցի, ամենաակտիվներ լոկդաունի մեջ էինք, եւ միայն այդ ամսվա ընթացքում իրականացվել է հսկիչ դրամարկղային մեկ կտրոնների դրամադրման ճշտության ստուգման 864 դեպք, որից 596 դեպքում արձանագրվել են խախտումներ։ Այսքան ընթացիկ հսկողության մասին նաև եւ չնայած նրան, որ մենք իրականացնում ենք ամենօրյա հսկողություն, բայց այս համաճարակով պայմանավորված արտակարգ դրության պայմաններում առավել կարևորում ենք, որ յուրաքանչյուր հարկ վճարող այս պայմաններում գոնե ավելի քան երբեք պետք է գիտակցի, որ վճարելով հարկերը այժմ բացի տնտեսական անվտանգությունից նաև նպաստում է առողջապահական անվտանգության կայացմանը։ Թերևս այսքանը, եթե թեմայի շուրջ հարցեր կան։ Այո, հարցերով շարունակենք։ Խնդրեմ ներկայացրեք հարկային եկամուտների հավաքագրման վրա ինչպես է ազդել եկամտային հարկի դրույքաչափի նվազումը։ Ինչպես ես նշեցի, այո 2020 թվականից եկամտային հարկի դրույքաչափը սահմանվեց համահարթ 23%, նախկին 23, 28 եւ 36%-ի փոխարեն, այսպես վերլուծություն ունենք հետեւյալ կերպ, ես ներկայացնեմ ու թվային էլ կներկայացնեմ, վերցրել ենք հոկտեմբեր եւ նոյեմբեր ամիսների 2019 թվականի հոկտեմբեր եւ նոյեմբեր ամիսների հարկման բազան եւ վերլուծությունը հաշվարկները կատարել ենք 2020 թվականից հետո կիրառվող 23%-ով եւ մոտավորապես շուրջ ամսական 2.8-ից 3 միլիարդ դրամի կարգի նվազումը արձանագրվել, պակաս արձանագրվել։ Շնորհակալություն։ Դուք խոսեցիք 1000 խոշոր հարկատուների մասին, եթե կարելի անդրադառնանք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին, որ սովորաբար առաջնային տեղերում է լինում, այս անգամ կարծես հնգյակում չկար, ինչով է դա պայմանավորված։ Ճիշտ է, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը չի հայտնվել առաջի հնգյակում, բայց ուզում եմ նշեմ, որ այստեղ, այսպես ասած, կորուստը, հարկի կորուստ կամ հարկի պակաս ըստ էության չենք ունեցել, որովհետև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից հայտարարագրվել են հարկերը, սակայն մարտ ամսվա ընթացքում պետք է կատարվեր, առկա էր արդեն հարկային պարտավորություն
որը որ ֆինանսական դժվարություններից ելնելով մարտ ամսվա ընթացքում չվճարվեց, իսկ մենք խոսում ենք առաջի եռամսյակի մասին, այդ ֆինանսական դժվարությունների պատճառով վճարումը հետաձգվեց, կարծես թե պղնձի միջազգային գների անկման հետ կապված, որը որ դեռևս սկսել էր 2019 թվականից, ամեն դեպքում այս պահի դրությամբ որևէ ապարկ չկա, Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը ամբողջությամբ կատարել է հարկային պարտավորությունները եւ 2020 թվականի արդեն կիսամյակի արդյունքները դիտարկելիս արդեն կերևա, որ ինքը կվերադառնա իր նախկին դիրքերում եւ եթե այդ ապարքը գումարենք, ինքը առաջի եռամսյակում բավականին բարձր ու առաջի հինգյակում հաստատ կամ նաեւ առաջի եռյակում կարող էր հայտնվել։ Պարոն Հակոբյան, դուք խոսեցիք, որ հունիս ամսին արդեն որոշակի այլ պատկեր եք ակնկալում հարկային ակտիվության հետ կապված, հաշվելով որ լոկդաունը արդեն ավարտվել է, բոլոր ոլորտները սկսել են աշխատել, այդ ակտիվությունը ընդհանուր ոլորտներից եք ակնկալում, թե կան ոլորտներ, որտեղ հենց շեշտադրված նկատելի ակտիվություն։ Այսպես ասեմ, ըստ էության ակտիվություն ակնկալում ենք համեմատած ապրիլ-մայիս եւ մայիս-հունիս ցուցանիշների մեջ։ Եթե առհասարակ ասենք, այս պահին ցավով պետք է ասեմ, որ ակտիվություն կարող ակնկալենք միայն լոկդաունի հետ համեմատ։ Հա, այսքանը։ Հա, հասկանալի։ Շնորհակալություն, մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ։ Արհերոստանգերություն Ազդարար Հայկ Հովհաննիսյան, փոքր եւ միջին բիզնեսում առկա են բազմաթիվ բողոքներ այս պայմաններում հարկային մարմնի կողմից իրականացվող ստուգումների հետ կապված։ Կորոնավիրուսի հետևանքով ձևավորված իրողություններով պայմանավորված ինչ փոփոխությունների են ենթարկվել տնտեսվարողների նկատմամբ ՊԵԿ-ի հսկողական գործառույթների իրականացման քաղաքականությունը։ Նախ քաղաքականություն, հսկողական գործողությունների իրականացման քաղաքականությունում ըստ էության էական փոփոխություններ չեն իրականացվել։ Բողոքների հետ կապված կուզեմ նշեմ, որ ստուգումները, երբ որ նախաձեռնվում են, դրանք ինքնանպատակ չեն, մենք ունենք նախաստուգումային դիտարկումներ, ուսումնասիրություններ, ռիսկերի վերլուծություններ, ռիսկերի տեսողական ու ինքնականացումներ եւ դրանց հիմա վրա են իրականացվում ստուգումները եւ այստեղ ուզում եմ նաեւ նշեմ, որ երևի թե երբևէ չեմ հանդիպել կարգապահ հարկվճարողների կողմից կամ այն հարկվճարողների կողմից բողոք, ովքեր որ չեն տուգանվել, ես նախորդ նշվածս թվերի մեջ մեծ էր տարբերությունը, թե ինչքան ստուգում է արվել ու ինչքանն են տուգանվել։ Ես ուղղակի կհորդորեմ հարկվճարողներին եւ բողոքողներին եւ չբողոքողներին, կհորդորեմ, որ կատարեն իրենց հարկային պարտավորությունները, օրենքով սահմանված կարգով կարգապահ բիզնեսը վարեն եւ առիթ չեն ունենա երբևէ բողոքելու։ Իսկ բողոքները հիմնականում ինչի հետ է կապված։ Բողոքները տարբեր բողոքներ են առհասարակ լինում եւ ստուգման ընթացակարգերի հետ կապված եւ ուղղակի որ այս պայմաններում եկել են բողոքի։ Ես անձամբ միայն երևի մի քանի դեպք լրատվամիջոցներից եմ տեսել, որ բողոքում են, որ այս պայմաններում ինչու են ստուգում, ասեմ, որ մենք որևէ լիազորություն չունենք այս պահին ինչ-որ պայմաններով պայմանավորված չանենք ստուգումներ կամ աչք փակենք ինչ-որ իրավախախտումների ուղղությամբ, մենք մեր հսկողությունը իրականացնելու ենք մեր ամբողջ գործիքակազմով, մեր լիազորությունների շրջանակներում եւ այս պայմաններում երևի թե ավելի զգոն ենք լինելու։ Շատ լավ։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ շրջանառության հարկի նվազումը պայմանավորված է միկրոձեռնարկատիրության համակարգի ներդրմամբ, սակայն 2019 թվականին նմանատիպ համակարգ կար ընտանեկան ձեռնարկատիրությունը եւ շեմը 6 միլիոն դրամով ավելացնելը ինչպիսի ազդեցություն է ունեցել։
Իրականում, այո, 2019 թվականին կար ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ համակարգը, որտեղ այո, շեմը 18 միլիոններ, այսօր միկրո ձեռնարկության շեմը 24 միլիոնն է եւ ճիշտ է, շեմի բարձրացումով պայմանավորված նաև ավելի շատ հարկ վճարողներ կօգտվեին համակարգից, բայց ստեղ մի քիչ դրա մասին չի խոսքը, տարբերությունը շատ է, նշեմ, որ ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ համարվելու համար մի պարտադիր պահանջ կար, նաև որով սահմանված բիզնեսը, տնտեսական գործունեությունը պետք է իրականացվեր միայն ընտանիքի անդամների միջոցով եւ այլ աշխատակիցներ չէին կարող ներգրավված լինեն, իսկ միկրոձեռնարկատիրության համակարգում նման պահանջը, նման սահմանափակումը հանված եւ պայմանավորված նաեւ սրանով, նաեւ մյուսով, ես ասեմ, որ մենք 2019 թվականին ունեինք մի փոքր ավել 8000-ից ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, իսկ 2020 թվականին մենք արդեն 35000 միկրոձեռնարկության սուբյեկտ ունենք։ Իսկ որ սրանով է պայմանավորված, ոլորտները ոլորտային ըստ էության սահմանափակումներ ունենք, ես կարող մի քանիսը նշեմ, թե որ ոլորտները իրավունք չունեն համարվեն, ստեղ, բայց ամենակարևոր բանը շրջանառության շեմն է 24 միլիոնի, ու ուզում եմ նաև նշեմ, որ այս 35000-ից ավել միկրոձեռնարկության սուբյեկտներ ունենալու մտահոգիչ բաներ ունենք, որովհետև բավականին չարաշահումներ են լինում, այսինքն շեմը չգերազանցելու համար բիզնեսը տրոհելու, բիզնեսը փակելու, այլ բիզնեսներ բացելու եւ այլ եւ այլ։ Դա այդ մտավախությունը ի սկզբանե կար, որ գնում Ի սկզբանե կար եւ նշեմ, որ մենք դրա ուղղությամբ տանում ենք, ՊԵԿ-ը դրա ուղղությամբ տարբեր ստորաբաժանումներ տանում են աշխատանքներ եւ հայտնաբերվում են դեպքեր եւ իրավական համապատասխան գնահատականներ են տրվում, արվել են եւ շարունակում ենք այդ ուղղությամբ։ Բայց հաճախ եք հանդիպում բիզնեսը տրոհելու դեպքերի։ Բիզնեսը տրոհելու դեպքեր իրականում քիչ չեն լինում, բայց այդտեղ պետք է հասկանանք բիզնեսը տրոհելու նպատակը, հարկերից խուսափելը, հարկային պլանավորման չարաշահումը, թե մարդը իր բիզնեսը, գործարարը իր բիզնեսը ավելի արդյունավետ կառավարելու կամ ավելի արդյունավետ իրականացնելու նպատակով անում։ Այս տարանջատումն է շատ կարևոր, երբ որ մենք կարողանում ենք հասկանանք, որ նպատակը հարկային պլանավորման չարաշահումն է, ու համապատասխան գնահատական ենք տալիս, որևէ արգելք, որևէ սահմանափակում չկա բիզնեսմեններին տրոհեն իրենց բիզնեսը։ Մեկ այլ հարց, Արմենիա հեռուստաընկերություն ժամը լրատվական Նայիրի Մուրադյան, արդյոք արկա է որևէ վերլուծություն ձեր կողմից իրականացվող վարչարարության վրա ծախսված գումարների արդյունավետության վերաբերյալ, խնդրում ենք ներկայացնել վարչարարության համար կատարված ծախսերի եւ վարչարարության միջոցով հավաքագրված հարկերի համեմատականը։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Նախ ուզում եմ ստեղ նշել, որ վարչարարության արդյունքում հավաքագրված գումարները, եթե լրագրողի նկատի ունի վարչարարության արդյունքում տուգանքների գումարները, ես ուզում եմ նշեմ, որ մենք այո ունենք այդ թիվը, կարանք ունենանք այդ թիվը, ունենք այդ թիվը, թե ինչքան ենք ծախսում ստուգումների վրա, ինչքան միջոցներ եւ ինչքան են բնականաբար գիտենք, ունենք թվերը նաև, թե ինչքան են ստուգման արդյունքում տուգանքները, բայց այդտեղ ուզում եմ ասեմ, որ վարչարարության մեր արդյունքը, վարչարարության պրոդուկտը բնավ տուգանքները չեն։ Մենք վարչարարությունը ինքը ստուգումները չեն։ Մենք վարչարարության ընթացքում գործընկերային հարաբերությունների շրջանակներում հարկ վճարողների հետ ծանոթությունների, հանդիպումների, տարբեր ուսումնասիրությունների արդյունքում ծանոթելով հարկ վճարողների վարկագծի փոփոխության հետևանքով հարկ վճարողները գալիս են ավելի օրինապահ հարկային դաշտ, ավելի կարգապահ իրականացնում են իրենց հարկային պարտավորությունները եւ դրա ամբողջությունն է մեր պրոդուկտը, եւ եթե մենք համեմատենք, թե այդ վարկագծի փոփոխության կամ հարկային պլանավորման չարաշահման դեպքերի կանխարգելման
արդյունքում ինչքան հավաքագրում է եղել հարկային, ինքը 10 նպատիկներով ավել կլինի, քան ուղղակի ստուգման արդյունքներում կիրառված տուգանքներից։ Այսինքն ի վերջո վարչահարությունը նրա այն նպատակը չէ, որ մենակ տուգանեք, իհարկե։ Այո։ Շնորհակալություն շատ, կխնդրեմ, եթե ավելացնելու բան ունեք, վերջնական։ Այսքանով։ Հարցերը սպառվեցին, ավարտենք, շնորհակալություն։